Մարի երկու հարգելի հեռուստադիտողներ, կրկին ես եմ եթերում եւ խոսելու ենք սպորտից։ Այսօր ձևաչափը փոքրինչ կփոխեմ եւ որոշել եմ ոչ միայն անդրադարձ կատարել սպորտսմենների եւ մարզիկներին, մարզիչներին, այլ նաեւ այն հասարակությանը, այն մարդկանց, ովքեր ուշագրավ հետևում են սպորտային անցուդարձին եւ ունեն իրենց կարծիքը, չէ՞ որ մենք կարող ենք լինել կամուրջ նաեւ հասարակության եւ սպորտսմենի միջեւ։ Այնպես որ նմանատիպ ձևաչափը կարծում եմ կհետաքրքրի շատերին եւ կլինի շարունակական։ Եվ այսօրվա իմ հյուրը 2000-ական թվականների Ավան ակումբի, ֆուտբոլային ակումբի նախագահ Արմեն Ալավերդյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Ալավերդյան, հյուրս լինելու համար։ Ցանկանում եմ ասել, որ պարոն Ալավերդյանը ոչ միայն ակումբի նախագահ է եղել, այլ նաև շատ ակտիվ զբաղվել է սպորտով եւ այժմ ուսումնասիրում է սպորտային անցուդարձը։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ինձ էլ շատ հաճելի ձեր տաղավարում գտնվելը։ Սիրով։ Պարոն Ալավերդյան, եկեք խոսենք հենց բոլորովին վերջերս Հենրիկ Մխիթարյանի կատարած այդ գեղեցիկ գոլի մասին, որը իրեն յուրահատուկ, ավելի յուրահատուկ ոճով կատարեց, այո, ինչպես դուք դա կգնահատեք։ Դե Հենրիկ Մխիթարյանը հայկական սպորտում մի առանձին պատմություն է, որը որ ինքն իրենով իրեն կերտել է։ Եվ ձեր ասած գոլը ոչ միայն գոլ է, դա երկար տարիների քրտանջյան աշխատանքի արդյունք է, նպատակասլաց։ Հենրիկ Մխիթարյանը փոքր տարիքից սկսած, ինքը ֆուտբոլիստի զավակ է, և փոքր տարիքից սկսած ճանապարհ է անցել շատ աշխատասեր լինելով հանդերձ, և այսօրվա դրությամբ կարող ենք միանշանակ ասել, որ այն հայ ֆուտբոլիստն է, որը որ այսօրվա դրությամբ հասել է ամենաբարձունքներին։ Հենրիկ Մխիթարյանի հետ կապված նաև կուզենայի անդրադառնալ Հայաստանի հավաքականում վերջի տարիներին հանդես չգալու։ Այո, ես իդեպ ցանկանում եի հասկանալ, ինչով պայմանավորվեց Հենրիկ Մխիթարյանը գնալը, ախր շատ ափսոս էր։ Մեծ շռայլություն է մեր նման երկրի, մեր նման ֆուտբոլի հավաքականների համար Հենրիկ Մխիթարյանի նման ֆուտբոլիստ ունենալ եւ նա հավաքականի կազմում հանդես չգա։ Մենք տեսնում ենք, չնայած իր ֆուտբոլային տարիքի առումով արդեն բավականին տարիք ունի Հենրիկ Մխիթարյանը, 34 տարեկան, եթե չեմ սխալվում, բայց իր մարզավիճակով այսօր Հայաստանում հանդես եկող ֆուտբոլիստների կարող եմ ասել 95%-ից թե ֆիզիկապես, թե բարոյապես ավելի պատրաստ է։ Եվ մենք վերջում արդեն վերջերս տեսանք, թե ինչպիսի հաջողություն գրանցեց մեր Հայաստանի ֆուտբոլի պատմության մեջ եղավ առաջին ֆուտբոլիստը, որը որ Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակիչում դարձավ գոլի հեղինակ եւ պլյուս դրա նաեւ ճանաչվեց տվյալ խաղի լավագույն ֆուտբոլիստը, ու ես համոզված եմ, որ մոտ ապագայում նորանոր ռեկորդներն է կգրանցվի, մոտ մի 10 օրվա ընթացքում ինձ թվում է նաև Հենրիկ Մխիթարյանը արդեն հանդես կգա, նաև իրավունք կունենա հանդես գալու նաև Չեմպիոնների լիգայի եզրափակիչում։ Պարոն Ալավերդյան, արդյոք ափսոս չի ունենալ նման մարզիկ և չպահել այդ մարզիկին հավաքականում, մի հավաքականում, որը կարծես թե առաջ չի կարողանում շարժվել։ Չնայած վերջերս կարող են գրանցել որոշակի առաջընթաց, բայց այնուհանդերձ մենք ֆուտբոլի առումով կաղում ենք։ Մենք ոչ միայն կաղում ենք, ես կանվանեի այսօրվա մեր ֆուտբոլի վիճակը կատաստրոֆիկ, որովհետև երկրպագուներին արդյունքն է պետք։ Իշքան ուզում է առավոտից իր գուն ֆուտբոլի ֆեդերացիան PR-ի տարբեր գործունեություններ ծավալելով, ցուցադրելով, միևնույն է, երկրպագուն արդյունքին է սպասում, իսկ արդյունքը մենք տեսնում ենք, որ զրոյական է։ Ժամանակին տարիներ առաջ, երբ որ ֆեդերացիայում փոփոխություններ տեղի ունեցավ, ֆեդերացիայի նախագահի փոփոխություն տեղի ունեցավ, բոլորը համբերատար սպասում էին, որ փոփոխություններից հետո թեկուս երկրի գլխավոր հավաքականը կկարողանա արդյունքներ գրանցնել, որը որ նոր ֆեդերացիայի ղեկավարությունը խոստանում էր։
Բայց մենք տեսանք լրիվ հակառակը, հավաքականի ձախողված ելույթներ մեկը մյուսից հետո, փորձեցին այդ ամեն ինչը վերագրել Հենրիկ Մխիթարյանին, որպես թիմի լավագույն ֆուտբոլիստ, որը որ պիտի իր հետևից տաներ հավաքականը, ու Հենրիկ Մխիթարյանը այդ պարտականությունը չէր կատարել։ Բայց չէ՞ որ դա թիմային խաղ է, մեկ հոգով չի դա։ Ճիշտ եք ասում։ Այո, ամբողջ խնդիրը հենց դրանում է, որ մեր հայկական մենտալիտետի նման, ոնց որ միշտ փորձեցին գտնել մեկին, ում վրա որ պետք է այդ ժամանակահատվածի ծախողումները բարդել։ Ու չգիտես ինչու որոշեցին այդ ամեն ինչը Հենրիկ Մխիթարյանի վրա բարդել։ Ու սկսվեց Հենրիկ Մխիթարյանի ընտանիքի նկատմամբ ոչ ճիշտ վերաբերմունքը, ես այսպես կարտահայտվեմ, չեմ ուզենա ավելի կոպիտ արտահայտվեմ, ոչ ճիշտ վերաբերմունքը։ Հենրիկ Մխիթարյանի մայրը աշխատում էր Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում, աշխատանքից ազատեցին, դրանից հետո… Կարծես հետապնդում, այո։ Նու կարելի ասել, այո, ես գիտեք, ես միշտ փորձել եմ ամեն ինչ իրենց անուններով ասել, սկսեց հետապնդումները, դա նաև իմ կարծիքն է, որ Հենրիկ Մխիթարյանը օրվա իշխանությունների նկատմամբ ուներ իր ուրույն դիրքորոշումը, զուտ միայն դրա համար, եւ այստեղ եկավ քաղաքականությունը, խառնվեց սպորտին, եւ ունեցանք այն, ինչ որ այս պահին մենք ունենք, նաեւ հետևանքներով հանդերձ։ Հայաստանի հավաքականը, մարզիչների փոփոխություն, այդ տարիների ընթացքում անցի ռեկորդներ գրանցվեցին, խոշոր հաշիվներով պարտություններ, որը որ մեր թեկուզ ընկերական խաղերի համակարգում էր դա տեղի ունեցել, բայց ամենայն դեպս այդ տեսակ պարտություններ Հայաստանի ազգային հավաքականը ես չեմ հիշում, որ ունենար։ Գրանցած լիներ։ Այսօր Հայաստանի հավաքականը, ազգային հավաքականի խնդիրներից մեկը նաև, որ մարզիչները նշանակվում, որ մարզիչները կատարում են ֆեդերացիայի ղեկավարության պահանջները։ Իշքան ուզում է իրանք ցույց տան, որ դա այդպես չի, բայց կողքից, երբ որ վերլուծում ենք ու նայում ենք, լավ հասկանում ենք։ Հասկացեք, ես թիմերից ոչ մեկի 100%-անոց երկրպագուն չեմ, Հայաստանի առաջնությունում հանդես եկող։ Ինձ հետաքրքիրը հայկական ֆուտբոլի բարձր մակարդակը Եվրոպայում եւ աշխարհում բարձ ներկայացնել է։ Նու թիմային մեր թիմերը, որոնք Հայաստանի առաջնությունում են հանդես գալիս, իրանք ներկայացնում են Եվրոգավաթներում Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ մենք Եվրոգավաթներում տեսնում ենք նաեւ ինչ է կատարվում։ Համեմատաբար մի քիչ ավելի նորմալ ցուցանիշներ վերջին տարիներին գրանցել են ընդամենը 1 կամ 2 թիմ վերջին տարին փյունիկներ։ Այս պահի դրությամբ ես ինչի համայեմ ասում, Հայաստանի հավաքականի մարզիչները արդեն ուղղորդվում են, որովհետև կոպիտ ասած այս պահի դրությամբ երկրի ամենալավ թիմերից մեկից ոչ մի թեկնածու չկա հավաքականում։ Դա մի կողմից հավաքականի մարզչի գործն է, բայց ես այդտեղ եմ կներեք, բայց տեսնում եմ միտում։ Իսկ երբ որ ֆեդերացիան սկսում է իր թիմերի մեջ դնել տարբերություն, այդտեղ արդեն նորմալ արդյունք սպասելն գրանցելն անհնարի։ Լավ, այն ինչ որ դուք ներկայացրեցիք, անշուշտ ես ձեզ հետ համակարծիք եմ, բայց այնուհանդերձ ձեր մոտեցումը, ձեր ինչպես եք տեսնում հարցի հանգուցալուծումը։ Ես ձեզ հարցի հանգուցալուծումը միանշանակ տեսնում եմ, որ պետք է քաղաքականությունը սպորտից ու ֆուտբոլից հեռու լինի։ Իհարկե։ Համար առաջի խնդիրը դա է։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ դա հասկանալով հանդերձ այսօր ղեկավար պաշտոններ են գրավում ֆեդերացիայում, նրանք պաշտոնավարելը ես գտնում եմ ոչ նպատակահարմար։ Պետք է ֆեդերացիան ղեկավարեն պրոֆեսիոնալ մարդիկ, որպիսի թե մանկապատանեկան ֆուտբոլը առաջընթաց ունենա եւ թե ներքին առաջնությունը լինի բարձր մակարդակի վրա, դրանից նաեւ մեր հավաքականի ելույթները ավելի կլինեն։ Եթե մենք հիմա ուշադիր նայենք,
մեր Հայաստանի ազգային հավաքականում, մեր մանկապատանեկան ֆուտբոլից շատ քիչ տղաներ կան, որոնք որ համալրել են ազգային հավաքականը, մատերի վրա կարող են քաշվել։ Ընդգած ամբողջ աշխարհով, տարբեր առաջնություններով նայում են, թե հայկական արմատներ ովքեր ունեն, ում ներգրավ են Հայաստանի հավաքական, այն ֆուտբոլիստները, որոնք որ այլ երկրներում են մեծացել ու այլ երկրների ուղակի հավաքականներ գնալու հնարավորություն չունեն, տվյալ տղաներին են ներգրավում Հայաստանի հավաքական։ Դե պարզա, եթե մյուս երկրներին պիտանի լինեին իրենց խաղամակարդակը, էլ ավելի բարձր լիներ, իրանք կմնային տվյալ երկրների հավաքականում։ Օրինակ, մենք ունեինք նախադեպ Ռուսաստանի առաջնությունում ամենաերիտասարդ լավ ֆուտբոլիստներից մեկը, համարվում ազգանունը Զախարյանը, Մոսկվայի Դինամոյում, երբ նա հնարավորություն ունեցավ Ռուսաստանի հավաքականում հանդես գալու, նա միանշանակ ընտրեց այդ երկրի հավաքականը։ Միակ դեպքը, որ ստացվել է, որ մեր համար լավ է եղել, դա Սպերցյանի Հայաստանի հավաքականում խաղալու դեպքն է։ Տեսեք, ստացվում է այնպես, որ մենք այնուհանդերձ այնպիսի մի ազգ ենք, այնպիսի տեսակ ենք, որ թիմային խաղերում չեն կարողանում մեզ ձևավորել, որովհետև ինչպես տեսնում ենք պատմություն, մենք ֆուտբոլում չունենք հաջողություններ, մենք թիմային խաղերում չունենք հաջողություններ։ Սա ազգային բնորոշ ինչ-որ հատկություն է։ Ես ձեր հետ համաձայն չեմ, որովհետև ես սիրում եմ փաստերով խոսել։ Համեցեք։ Իսկ փաստերով մենք խաղային մարզաձևերից նույն ֆուտբոլի մասին ենք մենք այսօր խոսում, 70-ական թվականներին եղեգավորը, ես հիմա շարունակությունն էլ կասեմ, 73 թվին մենք ունեցել ենք Արարատի փառայի հաղթանակը, որից հետո, քանի որ մենք սովորել ենք այդ թվականների բարձր առաջին, երկրորդ, երրորդ տեղին, դրանից հետո գրանցել է մեր Երևանի Արարատը Սովետական Միության առաջնությունում և 5-րդ տեղ 75 թվականին նորից Սովետական Միության գավաթն են գրավել, բարձր արդյունքներ մենք ունեցել ենք։ Նայեք, իսկ անկախ Հայաստանի պատմության ընթացքում, մենք ունեցանք մի ժամանակահատված, երբ որ ֆուտբոլի ֆեդերացիայի այն ժամանակվա ղեկավարության հստակ աշխատանքի արդյունքում երկար տարիների ձևավորվեց մի այնպիսի հավաքական, երբ Մարզիչը Վարդան Մինասյանն էր, ճիշտ եմ հիշում, Վարդան Մինասյանի ժամանակ ձևավորվեց մեր ոսկյա հավաքականը, դա Հերիկ Մխիթարյանն էր և իր հասակակից մյուս տղաները, ովքեր որ հենց հայկական ֆուտբոլի դարբնոցում էին մեծացել, ու այդ ժամանակ մենք ունեցանք մի այնպիսի նվաճում, որ բոլորն է հիշում են, որ կոպիտ ասած հանգամանքների բերումով եղավ այնպես, որ Իռլանդիայի դեմ խաղի ժամանակ մեր դարպասապահին անտեղի հեռացնելուց հետո մենք պարտություն կրեցինք ու չկարողացանք արդեն դուրս գալ գլխավոր մրցափուլ։ Այդ ժամանակ մեր հավաքականը բոլորովին հիշում եք, Դանիայի հավաքականը խոշոր հաշվով հաղթում Սլովենիայի ու բոլոր այդ հանդիպումների մեծ մասը ինքը հաղթանակները տանում էր մրցակցի դաշտում։ Դա ինչի հետևանք էր, հետևանք էր, որ մանկապատանեկան ֆուտբոլից տղաները իրար հետ մեծացել էին, իրար լավ հասկանում էին, իրար հետ համագործակցում էին ու ստացանք այդ արդյունքը։ Իսկ մենք թիմային աշխատանք գրանցվել էր, այո, ասում եմ։ Այժմ մենք չունենք այդ թիմային աշխատանքը։ Հիմա այդ թիմային աշխատանքը մեր մոտ բացակայում է, ինչքան էլ ուզում են ասեն, որ սա չի, թե այնպես է։ Մենք հիմա ես գրանցում եմ փաստերը, բոլոր տարիքային հավաքականները վերցրեք, նայեք վերջի 3-4 տարվա ընթացքում, որը ինչ հաջողություն են գրացել, միայն խայտառակ պարտություններ։ Այո, միայն խայտառակ պարտություններ, ու այդ ֆոնի վրա փորձում են ռեկլամանել աշխատանք, կներեք, բայց աշխատանքը ցուցանիշովը չի լինում, կներեք, այն հայտնի անեկդոտի նման է ստացվում, որ բժիշկը գալիս է, ասում է, վիրահատությունը լավ անցավ, բայց ձեր հիվանդը մահացավ։ Չի կարող դες լինի։ Աշխատանք եւ առանց արդյունքի։ Միանշանակ, միանշանակ։ Իսկ ինչպես կգնահատեք մեր մարզադաշտերի վիճակը ընդհանուր առմամբ։ Վերջին տարիներին ես ձեզ ասեմ, մարզադաշտերի մասով էլի ինչքան հետևում ենք
մասսական լրատվությանը, ինչ որ ֆուտբոլի ֆեդերացիանը մեզ ներկայացնում, որոշ մարզադաշտեր են վերակառուցվել, վերանորոգվել, մարզերում են խաղադաշտեր կառուցվել, որոնք որ իրականում նամանավանդ մարզերի խաղադաշտերի մասին խոսքը շատ կասկածելի որակի է։ Մյուսը մարզադաշտերի, որ ճիշտ ասած բոլորը շատ սպասում էինք, դա Հրազդան կենտրոնական մարզադաշտի վերադարձներ մեր հայ երկրպագուներին, որը որ մինչև այսօր այդ հարցը չլուծվեց։ Ու այսօր, չգիտեմ, եթե մարտիկ ես վերջում մոտիկից տեսել են այդ մարզադաշտը, լրիվ ավերակների ա վերածվել։ Այդ ու ես չեմ պատկերացնում, թե ինչով ա պայմանավորված։ Պայմանավորված ա, որ Հրազդան մարզադաշտը ուներ, ունի սեփականատեր։ Այո։ Դեռ ժամանակին գոնե այդ մարզադաշտի վրա ինչ որ գումարներ էր ծախսվում այդ վիճակում պահելու համար, և կարևորագույն խաղերից առաջ ինչ որ թեթև ներդրումներ անելով կարողանում են այդ մարզադաշտի վիճակի բերել ու կարևոր հանդիպումներ անցկացնել։ Իսկ հիմա ժամանակին այդպես էր։ Իսկ հիմա արդեն այն վիճակում է, որ ընդեղ ինչ կարգի ներդրում է անեն այս պահի դրությամբ, միջին կարգի ներդրումների դեպքում անհնարին է, որովհետև եվրոպական ոչ մի ստանդարտի չի համապատասխանում և ահա որ վատ վիճակում է։ Բայց այս դեպքում ինչ կարող պետությանը ինչ որ հարցում մեղադրել։ Չէ, պետությանը մեղադրել է, կա այնտեղ կետեր կա, երբ որ մարզադաշտը սեփականատիրոջն է տրվել, ըստ կետերի պարտավոր էր սեփականատերը նաև տվյալ կառույցը պատշաճ մակարդակում պաշտպանել, ու այդ չպաշտպանելու դեպքում լրիվ հնարավորություն ուներ պետությունը, ֆուտբոլի ֆեդերացիայի միջնորդությամբ այդ մարզադաշտը օտարելու։ Այնտեղ գերակա շահ ճանաչելով մարդկանց տներն են քանդում այսօր, ավտոտնակներն են քանդում գերակա շահ, խնդրեմ, գերակա շահը պարզ բոլորիս աչքի դիմաց կա քաղաքի կենտրոնում, դա նաև մարզադաշտից բացի ճարտարապետական կոթողը, սովետական միության առաջի 3 ամենալավ մարզադաշտերի շարքում է եղել մեր Հրազդան մարզադաշտը։ Իսկ այսօր մենք 70 այն ժամանակ 75,000 մարդ կարող էր խաղերին հետևել, հիմա այդ նստարանները տեղադրելուց հետո թիվը քչացավ 70-60,000, բայց մենք ունենալով 70,000 մարդ տեղավորող մարզադաշտ, ունենք ընդամենը հանրապետականը չեն կարող ասել, երևի մի 30,000-ի կարգի է երևի։ Չենք նույնիսկ կոմունիստական ժամանակաշրջանից հետո եղածը չենք կարողացել պաշտպանել։ Իսկ այսօր ցույց են տալիս, ասենք ինչ որ մարզադաշտեր հանդերձարանները ներկեցին առավոտից իրիկ ցույց են տալիս, դրա համար եղածը կարելի է պաշտպանել։ Սեփականատիրոջը կարելի է հրավիրել, ժամանակ տալ, իրար հետ փող համաձայնեցված ինչ որ բան անել եւ փող գործակցել, իհարկե փող գործակցում, միանշանակ փող գործակցում պիտի լինի։ Պարոն Ալավերդյան, որևիցե հուսադրող բան գունեք, գոնեք ասեք ծրագրի ավարտին, որովհետեւ ամբողջ տանում էր այն վիճակին, որ կարծես մենք կորցեցինք ֆուտբոլը։ Չէ, ես համաձայն չեմ, որովհետեւ քանի մեր ազգը շատ ուժեղ ազգ է եւ անհատական ազգ է, ինչքան ուզում է մեր ֆուտբոլի ֆեդերացիան անցի ֆուտբոլով զբաղվի, կան մեր ազգի մեջ անհատականություններ, որ անկախ նրանցից նորանոր հաջողություններ են գրանցում, մեր ազգի անունը բարձր են պահում, հեռու չեմ գնում նույն Հերիկ Մխիթարյանի պարագայում, ամբողջ Եվրոպան վերջի մի քանի օրվա ընթացքում մենակ իր անունն ա թնդում ու այն հաջողությունները, որը որ ինքը գրանցել ա, ու ինքը շատ նաև ինտելեկտուալ մարդ լինելով, որպես մարդ 6-7 լեզու է տիրապետում ու ինքը չի զլանում ամեն պահի իր ազգությունը, իր երկիրը ներկայացնելու ու ասում։ Կներեք մի բան էլ ասեմ, կարող է մի քիչ քաղաքական այդ առումով ստացվի, Հերիկ Մխիթարյանը իր անունով, իր ազգանունով ու իր կատարած աշխատանքով հավատացեք 10-ատ արտաքին գործերի նախարարության գործանում։ Ճանաչելի դարձնելով մեր երկիրը, մեր երկրի խնդիրները,
մեր երկրի պրոբլեմները։ Եվ մեր շատ նաև անհանգստություն է։ Ու մենք էլ եմ ասում, մեր համար դա շռայլություն է, որ այդ տեսակ մարդը ամբիցիաներից դուրս գալով նաև տեղին։ Հա, տեղ չունի։ Վերջում կհիշեք, Թուրքիայի հետ հավաքականի խաղ ունեինք մենք։ Այո։ Որը էլի մեր հավաքականը պարտվեց, այդ ժամանակ հիշեցին, որ Հենրիկ Մխիթարյանը պիտի գար հավաքական, Հենրիկ Մխիթարյանը հավաքական գալու համար կոնկրետ այս երկրում դրա ֆուտբոլի պատասխանատու մարդիկ կային, ովքեր որ պիտի Հենրիկ Մխիթարյանի հետ աշխատեին։ Այո։ Հենրիկ Մխիթարյանի հետ պիտի աշխատեին, ֆուտբոլի ֆեդերացիայի մարդիկ կա, որ թիմերի մեջ տարբերություն դնելու փոխարեն պիտի թիմերի սեփականատերերի հետ շփվեն։ Օրինակ, մենք սեփականատերեր ունենք թիմերի, որոնք որ արտասահմանցիներ են։ Ահա։ Ճիշտ է, ազգությամբ հայեր են, բայց իրանք արտասահմանցի են, այլ երկրի քաղաքացիներ են։ Էդ էլա չեն ներդրում մեր հայկական սպորտի մեջ։ Անշուշտ։ Երբ որ ներդրողները տեսնում են, որ հայկական սպորտի մեջ ներդրում են անում ուստեղ այլ խնդիրներ առաջանում, մրցավարների օգնությամբ են տվյալ թիմերին վնասում, մարզադաշտեր չեն տրամադրում պարապմունքների համար ու տարբերություն են դնում, այդ ժամանակ մարդիկ իրանք էլ չեն ուզում, մենք փոքր երկիր ենք, մեր սպորտի մեջ մենք պիտի համոզենք, որ գան գումար դնեն, ոչ թե մենք ստեղնես պայմաններ ստեղծենք, որ մարդիկ թողնեն իրենց գումարները հետ վերցնեն ու գնան։ Այո։ Սենց թե նենց հայկական ֆուտբոլի մեջ այսօր թիմ պահելով մեծ գումարներ չեն վաստակի, ինչ որ մյուս երկրներում։ Ստեղ ավելի շատ նաև կա հայրենասիրական մղումներ, որ մարդիկ գալիս են, օրինակ Արարատի սեփականատերերը, որ թիմը պահում են, արտասահմանից են ֆինանսավորում, Փյունիկին Ռուսաստանից են ֆինանսավորում, մյուս թիմերն էլի կան մարդիկ, որ իրանց համար պիտի նենց պայմաններ ստեղծենք։ Մենք պիտի առավոտից իրիգուն ֆեդերացիայի ղեկավարությունը պիտի խնդրի, որ որպեսզի դրսից մենք մարդիկ հրավիրենք։ Իսկ մենք այդ ամեն ինչը չենք անում։ Իսկ քանի քաղաքականությունը ֆեդերացիայի հետ փող կապակցված է ու օրվա իշխանությունների ասացովա շարժվում, մենք մոտակա ապագայում ֆուտբոլի մասով կգրանցենք վատագույն արդյունքները։ Իսկ լավ առումով ես չէի կարող այսօր նաև եղած լավին է չանդրադառնալ, օրինակ մեր ֆուտզալի հավաքական ունենք Հայաստանի հավաքականը, շատ բարձր արդյունքներ է գնահատել։ Ինչի համար է շատ բարձր արդյունքներ գրանցել, որովհետև թիմի մարզիչը, իմ կողմից շատ հարգված անձնավորություն, երկար տարիներ արդեն գլխավորում է Հայաստանի հավաքականը։ Եվ ունի փորձառություն։ Ունի փորձառություն, բոլոր ֆուտբոլիստերին երիտասարդ հասակից ճանաչում է, այդ տղեն շատ լավ եղավ, որ այս փոփոխություններից հետո գոնե հասկացան, որ այդ հավաքականի ղեկը չպետք է փոխեն։ Ահա։ Ու մենք գրանցեցինք արդյունք, սա ցույց է տալիս, որ երբ որ համակարգված է աշխատանքը, ամեն ինչ շատ լավ է ստացվում։ Ֆուտզալի հավաքականը հաղթում է տարբեր մրցաշարերում, բարձր վարկանիշ ունի, հա, իսկ դա ինչից եկավ։ Եկավ նաև բազային թիմ ուներ ֆուտզալի հավաքականը, որի մարզիչը նաև Հայաստանի հավաքականի իմիկվա մարզիչն է, Թալգրիկ ակումբն էր։ Ճիշտ է, մենք հակառակորդ թիմեր ենք եղել, իմ թիմը Ավանի հակառակորդ թիմը եղել է Թալգրիկը, բայց ես միշտ հարգել եմ իրանց աշխատանքը։ Թալգրիկի նախագան ցույց էր տվել, որ ինքը շատ լավ արդյունքներ է միշտ գրանցել, և կոպիտ ասած ինքը շատ լավ մենեջեր է այդ առումով։ Թալգրիկը Հայաստանի չեմպիոն էր, հետո ինքը Վանաձոր վերադարձրեց մեծ ֆուտբոլը, Վանաձոր ակումբը ստեղծեց, հետո ֆեդերացիայի ղեկավարության հետ էլի կոնֆլիկտի պատճառով թիմը ծրվեց։ Փաստորեն։ Փաստորեն, հա, փաստացի թիմը ծրվեց։ Բայց գոնե այնքանով էր լավ, որ հավաքականի մարզիչը մնաց ու բարձր արդյունքներ այսօր մենք այդ առումով ունենք։ Շնորհակալ եմ ձեզ տվյալների համար, շնորհակալ եմ գոնե վերջաբանը հուսադրող ավարտելու համար, այ ձեր վերջին խոսքը, ձեր խորհուրդը ինչպեսին կլինի։ Իմ խորհուրդը միանշանակ միշտ եղել է նույն է, ես փոփոխական բաներ չեմ սիրում, կոնկրետ մեր հայկական ֆուտբոլով պիտի զբաղվեն պրոֆեսիոնալները։ Սկսած մի բան, որ այժմ բացակայում է։ Մի բան, որը այժմ բացակայում է։ Այո։
Պիտի լինի առաջի հերթին դիսցիպլինա, կարգապահություն, հետևողական աշխատանք, մանկապատանեկան ֆուտբոլին ուշադրություն, որպեսզի մենք ոչ թե գնենք ամբողջ աշխարհով մանգանք ու խնդրենք մարդկանց, որ գիտես ինչ կա քո 4-րդ թե 5-րդ տատը կամ պապը հայ է եղել, դու արի Հայաստանի հավաքականով խաղալ։ Մենք պիտի նաև իրանց մեջ հայրենասիրությունը դաստիարակենք, որ նրանք երբ որ Հայաստանի հավաքականի մարզաշապիկով դուրս են գալիս, դաշտ իմանան, որ իրանք կռվի հենց առաջի գծում են, իրանց բոլոր էներգիան պիտի ներդնեն, որպեսզի պատվով դուրս գան։ Իսկ այսօր մենք նայում ենք տարբեր երկրներ, երբ որ հավաքականները կանգնում են ու իրանց երկրների հիմներն է հնչում, բոլորը հավասար հիմնը երգում են։ Միայն մեր հավաքականն է, մեկը եսիմ մի քանի հավաքական կլինի, որ թիմի կեսից ավելի նույնիսկ մեր Հայաստանի հիմնի բառերի կեսը չգիտի։ Ինչևէ, շնորհակալ եմ, հուսամ ձեր խոսքը իսկապես տեղ կհասնի։ Հուսամ, որ մեր հաջորդ հանդիպման ընթացքում մենք արդեն բոլորովին այլ ֆորմատով կքննարկենք ֆուտբոլը, եւ հուսամ, որ իսկապես կհանդիպենք։ Ես էլ եմ ձեզնից շնորհակալ անկեղծ զրույցի համար, հուսով եմ էլի կհանդիպենք։ Շնորհակալ։ Դերևս այսօր այսքանը չկորցնենք մեր լավատեսությունը, եւ կհանդիպենք հաջորդ շաբաթ, խոստանում եմ։